Հայ հորիզոնտ ցեզի հետ այսօր Մոնտրեալի հայգետրոնի Ավետիս Ահարոնյան սրահեն ներս։ Այսօր դեղի ունեցավ հայոց ցեղասպանության 108 ամյակի ողջագործումը։ Գազագերբություններ Քեբեկի հայ համանքի միացյալ մարմնին համակորձակցաբար Քեբեկի հայ թադի հանձնախումբին։ Ներգային, տաշնակցային, նահանգային եւ քաղաքապետական ներկայացուցիչներ եւ հոց բազմությունը։ Օրվա պատգամապերներ Բլոկ Քեբեկուայի նախկին ղեկավար Ժիլ Դյուսեպը։ Ձեռնարկը սկսավ 3 քայլերկներու դեսերեզային պատկերներով, որ մեյետք ներկաները 1 վայրկյան հոդնգայս լրությամբ հարգեցին հիշադակը հայ նահատակներուն։ Merci. Բացման խոսքով հանդես եկավ օրվան հանդիսավար Թալիա Ջաբրայան, որ ողջունել է ետք ներկաները, շեշտեց կարևորությունը մեր նախնիներուն արժանի ժառանգորդները ըլլալու եւ իրենց հիշադակը վար բահելու, ինչպես նաեւ սկաստանալու, որբեսի չգրկնվին նման արարքներ այսօր եւս։ Il est pratiquement impossible de ne pas être affecté lorsque toute votre existence a été façonnée par la compréhension du fait que vous n'aviez non seulement survécu, mais que vous aviez prospéré. Et en tant que tel, vous aviez un devoir à accomplir. Անգեյետք դեսերիզով հանդես եկավ Կանադայի արտաքին գործոստնախարար Մելանի Ժոլի, որ հայտնեց, նշելով հայոց ցեղասպանության 108 ամյակը, պետք է շարունակենք պայքարիլ ադելության թեմ եւ պաշտպանենք մեր բաժնեկցած արժեքները Կանադայի եւ ողջ աշխարհի տարածքին։ Հաջորդաբար խոսք առնելով հրավիրյալները խստորեն դադարեցին Թուրքիո հերկումի քաղաքականությունը եւ Ադրբեջանի սատրանքները, իրենց անսագարկ զորակցությունը հայտնելով հայ ժողովրդի թադին եւ Կանադայի հայ համայնքին։ As far as we Armenians are concerned, we will continue to live each day aware of our eternal debt to the innocent victims of the genocide. And our brave soldiers who have fallen in the war. We owe it to them in honor of their memory and invaluable sacrifice to dedicate our collective efforts to building a strong and prosperous homeland. The actions we take and the choices we made each day will decide and define our right to a dignified existence in our homeland. Thank you. Silence says a lot, and our community is frustrated by the reigning silence yet again. The world watches the Turkish and Azerbaijani dictators, not governments, but dictators, execute now their second genocide against the same Armenian people. It is such a poisonous injustice, impossible to assimilate this cruel twist of fate. Why are we unable to hold accountable these guilty perpetrators? Are we simply okay with selling our beliefs and our morals just so we can consume some Turkish goods and funnel Russian gas through the Azeri laundromats? It sounds totally ludicrous, but this is exactly what is taking place today. Is the world ready to witness, as bystanders, yet another genocide? I truly hope not. We are so dangerously close. It has actually started, and all the warning signs in bright lights for all to see. If we come together as friends, colleagues, community leaders, government officials, we unite our voices and our political might, we may still have hope for peace. Let us push together to demand louder and louder until it cannot be ignored anymore. Let's sanction the Azeri government, immediately unblock the Lashin corridor, assist the self-determination of the Armenian Artsakh people, enforce the territorial integrity of Armenia, open the Canadian embassy in Armenia, stop Canada from providing weaponry to Turkey. Only working together will create the change we all so desperately want. Thank you very much. Mais à la suite de ces motions, nous voulons pouvoir passer à l'action. Et par action, nous voulons dire des sanctions. Oui, des sanctions. Oui, nous pouvons
nous pouvons faire plus et nous devons faire plus pour sauver la population de la République d'Artsakh. Chers élus fédéraux, provinciaux et municipaux, d'ici 10, 20 ou 30 ans, vous vous serez probablement retirés de la vie politique et vous serez libérés. Libérés des chaînes visibles et invisibles de la politique. Et quand viendra le jour de l'introspection pour évaluer et juger vos décisions, mais surtout vos actions, quand vous étiez au pouvoir, quand vous aviez le pouvoir de changer des choses, qu'elles soient petites ou grandes. J'espère que vous serez dans le même état d'esprit de celui de notre conférencier d'honneur, M. Gilles Duceppe. M. Duceppe, en 2004, malgré toutes les pressions politiques, économiques et partisanes, a décidé de donner son appui avec le caucus du Bloc québécois à Mme Madeleine Darchon-Guéval pour l'adoption de la motion pour la reconnaissance du génocide arménien. Il l'a fait parce que c'était la bonne chose à faire, et parce que c'était juste, et parce que la mémoire de chaque victime et survivant de génocide arménien ne doit et ne devrait jamais être utilisée à des fins électoralistes et peser dans la balance pour le gain ou la perte d'un siège électoral. Monsieur Duceppe, vous le serez à jamais reconnaissant. Merci beaucoup. Առաջին ընդմիջումով ելույթ ունեցավ Rhapsody Քարյագը մեկնաբանելով Ils sont tombés եւ Paris Արաքիլը։ Խոսքերու երկրորդ բաժնով հանդես եկան տաշնակցային կառավարության ներկայացուցիչներ։ Only when we take action as politicians and we push back the deniers, because it's amazing in 2023, there's those that still deny human rights. They still deny the Armenian genocide. And it's an obligation that we have, c'est un devoir que nous avons to always push back. Parce qu'on parle de génocide, on parle d'un génocide qui a vu 1,5 million de personnes perdre la vie. Mais qu'est-ce qui se passe une fois qu'on a effacé les gens, une fois qu'on a effacé les populations? À quoi est-ce qu'on s'attaque? À la culture, aux biens culturels, à ce qui reste de cette population, de cette civilisation. Alors il faut qu'on la protège, cette culture, parce que sans la culture, comment rebâtir l'identité d'un peuple? De ce qui se passe en Arménie, de l'agression de l'Azerbaïdjan et du fait que le corridor de la Chine est en ce moment coupé par les forces azéries. Il faut être conscient de ce qui se passe là-bas, il faut en parler, il faut le dénoncer pour faire en sorte que la communauté internationale se lève, comme elle a fait pour l'Ukraine, et qu'on le fasse maintenant pour les Arméniens. C'est assez les deux poids de mesure. Rapidement, on s'entend, il faut que le corridor de la Chine soit rouvert. Il faut mettre fin au blocus. Il faut arrêter le dictateur sanglant et brutal de l'Azerbaïdjan. Il faut le dire sur la place publique. On va continuer à faire notre travail au Parlement, à la Chambre des communes à Ottawa. Sachez qu'on est de tout cœur, évidemment, avec la communauté arménienne, avec le peuple arménien de la République d'Arménie, mais avec le peuple arménien également de Artsakh. Et on ne va pas arrêter de pousser. Et je suis très fier, la semaine dernière, d'avoir déposé à la Chambre des communes une pétition signée par des centaines de personnes qui demandent des sanctions politiques, diplomatiques, militaires et économiques contre l'Azerbaïdjan.
Խոսքերու երրորդ բաժնով հանդես եկան նահանգային խորհրդարանի ներկայացուցիչներ, Chers camarades de Sourpagop, que j'ai côtoyés et avec qui j'ai eu la chance d'étudier de 1984 à 1997 ici à Sourpagop Valjarana. J'ai l'impression d'être de retour à la maison ce soir. Les cérémonies de mémoire comme celle-ci, entourant le génocide arménien, nous ramènent à l'essentiel, le respect de la dignité humaine qui nous unit au-delà de toute différence. Elles sont l'occasion de réaffirmer les responsabilités individuelles, civiques et démocratiques qui incombent à chacun et à chacune d'entre nous. Aujourd'hui, nous honorons la mémoire de ceux et celles qui ont péri en raison de leur appartenance à un peuple. Nous honorons également le courage et la capacité de résilience des survivants, des descendants, des victimes et des familles qui ont perdu quelqu'un durant ces années sombres. Alors restons vigilants et unissons-nous contre la haine. Merci, Chenon Lagalen. Mon arrière-grand-père paternel, Aziz Setlakwi, dont le nom était Sarafian, fut le premier Arménien à s'installer au Québec en 1904, après avoir fui les massacres prenant déjà place dans le pays. Mon oncle Raymond Setlakwi, décédé aujourd'hui, dont plusieurs d'entre vous avez connu, a milité toute sa vie pour la cause des Arméniens. Alors qu'il siégeait au Sénat canadien, il participa activement aux efforts pour faire reconnaître le génocide à Ottawa. Il était très fier. Il était très fier lorsque le génocide fut reconnu au Sénat en 2004. Mes ancêtres ont beaucoup souffert, mais leur résilience et leur volonté d'intégration à leur société d'accueil furent remarquables. Voulant oublier leur tragique passé, ils n'en parlaient que très peu. Ils ont tout recommencé au Canada et ainsi n'ont pas transmis la langue arménienne à mon père. Il ne m'est donc pas possible de vous adresser ce soir quelques paroles en arménien, mais sachez que plus je vous côtoie, plus j'en apprends sur mon héritage et cela m'est très cher. En tant que société, nous avons le devoir d'instaurer dans la mémoire collective la barbarie des actes commis contre les Arméniens et de sensibiliser toutes les générations face à ceux-ci. Nous avons aussi le devoir, en tant qu'êtres humains, de faire preuve de solidarité envers le peuple arménien, à nouveau victime d'un conflit sanglant dans la région du Haut-Karabakh, ainsi qu'envers les membres de la diaspora arménienne, condamnés à jamais à l'exil de leur pays. Et ce devoir de mémoire, ça a été dit et répété ce soir, nous impose aussi un devoir de solidarité aujourd'hui. Ce n'est pas seulement un devoir de mémoire, de solidarité envers ce qui s'est passé, mais d'action et de poser des gestes envers des situations actuelles comme celles qui vit le peuple arménien dans le Haut-Karabakh en ce moment. Երկրորդ ընդմիջումով Ռապսոդի Կարիագը մեկնաբանեց Փուխտուա Արմենի եւ Արի իմ սոխակ երգերը։ Խոսքերու երրորդ բաժնով հանդես եկան Մոնտրեալի եւ Լավալի քաղաքապետական խորհրդի ներկայացուցիչներ։ La mémoire du peuple arménien est plus vivante que jamais et nous devons continuer de mener avec lui non seulement le combat contre l'oubli, mais surtout le combat pour protéger l'avenir. Demain, nous nous souviendrons. Demain, nous continuerons à partager votre peine. Mais demain aussi, on se dira à quel point la communauté arménienne est l'une des plus courageuses, des plus résilientes et des plus formidables qu'il soit et à quel point on est reconnaissant de l'avoir à côté de nous et à côté de nous à Montréal. Yerpek Bidichi Mornank, avril 24 Nahadangay. Le 4 novembre 2020, le Conseil de la ville de Laval, étant la seule ville au Canada, a voté de façon unanime la reconnaissance de l'indépendance de la République d'Artsakh
Encore une fois, le monde reste silencieux contre ces gestes honteux et inacceptables. En commémorant ensemble le génocide des Arméniens ce soir, nous exprimons notre solidarité avec cette communauté lavalloise qui nous est chère et exprimons le désir que les disparus ne soient jamais oubliés, que l'histoire ne se répète jamais. At the last council at Laval, I also got up and I stated that we all have to work together and remember the past, the history of the Armenian, the sabotage, the killings, we must never forget. Ասմունքով հանդես եկան Մոնտրեալի 3 հայկական վարժարաններու աշակերտներ՝ Սուրբ Հակոբ ասկային վարժարան, Ալեք Մանուկյան վարժարան, Նարեկ վարժարան, ներկայացնելով Բարույր Սևագի «Քիչ ենք, բայց հայ ենք» բանաստեղծությունը 3 լեզուներով։ Nous sommes, nous serons et plus encore, nous nous épanouirons. Gang, Bidilinek, Uter, Shadahan. Օրվան պատգամաբերն էր Բլոկ Քեբեկուայի նախկին ղեկավար Ժիլ Դյուսեփ, որ իր խոսքի մեջ շեշտեց. Գհուսամ, թե օրմը Թուրքիան պիտի ընդունի 1915-ի հայոց ցեղասպանությունը, որովհետև մարդկային իրավունքներու թեմ կատարված ովևէ չարագործություն, լա այն ցեղասպանություն կամ էթնիկ զդում, ինչպես այսօր եւս կգադարվի Արցախի մեջ Ադրբեջանի կողմէ, պետք է արերեսվի։ Եվ Կանադայի կառավարությունը իլուր ամբողջ աշխարհին բարդի թադաբարդել նման արարքներ։ Ան խոսքը փագեց ասելով. Je termine en vous disant qu'il ne saurait y avoir de peuple libre si ce peuple en a pris un autre. Que la liberté n'a pas de nom, qu'elle doit avoir tous les noms. Que la liberté n'appartient pas à quelques-uns, elle doit appartenir à tous et à toutes. Hommes et femmes de tous les pays. Vive la liberté, vive l'Arménie, vive le Québec. Քեբեկի հայ համայնքի Միացյալ Մարմնի անդենաբեդ Վիկեն Սարգսյան փեմ բարձրացավ Ժիլ Դյուսեփին փոխանցելու արվեստագետ Շահե Հարությունյանի Զարդ աշխարհի հուշանվերը։ Ավարտին Գոմիդասի Չինարես բարով ելույթ ունեցավ հայ բարեգործական ընդհանուր միության Կարնի բարախումբը։ Monsieur Duceppe, merci d'être le conférencier d'honneur ce soir. Comment vous évaluez en général l'événement de ce soir? Je pense que c'est important de se rappeler le passé, sinon on ne comprend pas le présent, puis on aura de la difficulté à savoir où on s'en va. Il faut retenir les leçons, se dire que ce qui est arrivé est terrible, comme la Shoah, c'était terrible. Est-ce que le peuple allemand est un peuple inintelligent? Ben non. Mais il s'est excusé et a grandi. Le peuple turc n'est pas inintelligent non plus, mais ses dirigeants empêchent que le peuple évolue. Et le peuple turc grandirait s'il s'excusait. Et je pense que les crimes contre l'humanité ne sont pas propres à un pays ou à un autre. Ça peut arriver partout. Il faut être vigilant en tout temps. Et qu'est-ce que vous pensez à l'amitié des années que vous avez eues avec la communauté arménienne? Mais ça se poursuit et je trouve qu'il y a beaucoup de chaleur dans la communauté arménienne. Je suis en contact avec beaucoup de communautés culturelles à Montréal, mais si je décris la communauté arménienne, c'est la chaleur. On se sent de la famille quand on est ici. Իրականության ընթացերնագը փասարիկ է այս տարի իր դեսագին մեջ եւ իր բարունակության մեջ, որովհետեւ բավական երկարադեն է այս հիվանդություններն հետո շատ դժվարություններ ունեցանք ապրիլ 24-ի ասին ցեղասպանության ցերնարգը պետք է ազիմ մեզ ներկայացնելու ժողովրդին,
Այս անգամ արի տեղով կորզակցելու Քեբեկի հայտարարի անձնախումբիներ, որբեսի հրավիրենք բոլոր մագարտակներով վրա, լադիգա ֆեդերալ, պրովինցիալ կամ տեղական մագարտակներով վրա, եւ բավական մեծ թիվով հյուրեր ունեցանք, որոնց ներկայացինք մեր ցեղասպանության պատմությունը եւ գարձենք, որ ասիկա օրինակ դիտելա, իրենց մասնավոր թասմը դիտելա, որովհետեւ պետք է ազին բեսիրենք եւս ներկայացնեն Քեբեկյան ժողովրդին ցեղասպանության բոլոր պատկամները։ Ասեմ, որ այս գիշեր շատ մեծ թիվով քաղաքական դեմքերու ներկայությունը իսկապես մեզ համար մեծ հաջողություն էր իբր Քեբեկի հայ համայնք։ Այսօր մեր պատկամը փոխանցեցինք, այսօր արիտն է, դարի մեկ անգամ, որ մենք իբր Քեբեկայություն արիտ ունենանք բոլոր մագարտակներու ընտրյալ երեսփոխաններուն կամ քաղաքապետական խորհրդի անդամներուն մեր պատկամը փոխանցել։ Նաև զուգապետություն է, որ այսօր Պերծորի մեջ Ադրբեջանը նաև checkpoint մտրավ եւ ադա շատ հստակեցինք, որ այսօր աս բոլոր մոսիոնները, որ ամիսները կանցին, որ իսկապես երախտաբար դենք այդ բոլոր աշխատանքին համար, բայց այսօր ճգնաժամային այս բահուն իմ պատկամը սաներ, որ պետք է անցնենք կորձի եւ իսկապես եթե այսօր Կանադայի պես երկիրներ, որոնք ազատության համար գբայկարին աշխարհի ամենտեղ Հայաստանի պես երկիրը եւ նաեւ Արցախի չի գանկնին գողքին իսկապես որ գսկանք որ պիտի ցեղասպանությունը գամ նորեն մարտահանում պիտի գրկնվի որովհետեւ բոլոր այդ բաները որ գտեսնենք որ եւ ականադես կլանք որ անե որ օրըստ օրե ավելի գջնշվի որ Արցախի ժողովուրդը ասե ասելիկս իսկապես ուրախ ենք բայց հուսանք որ աս բոլոր աշխատանքները աս բոլոր երեսփոխաններու քաղաքական խորհուրդներու ներկայությունը իսկապես պիտի փոխանցվի գանչիմը որ պիտի դառնա կորձ եւ պիտի տրվին սանկշններ այսօր Ադրբեջանի որովհետեւ եթե սանկշն չի տրվի իսկապես խոսքերը պիտի մնան խոսք Շատ ճիշտ շատ շնորհակալ ենք նաեւ ծեր համագործակցության այսօրվա ծերնարգին հետ կապված Շնորհակալություն ձեզ En tant que descendants de survivants du génocide arménien, nous sentons le devoir de souligner cette page noire de l'histoire de l'humanité et de s'assurer que plus aucun peuple soit soumis à ces atrocités. 1,5 million de martyrs arméniens sont décédés et un peuple entier démoralisé. Nous nous souvenons du génocide arménien de 1915 et nous exigeons que ce chapitre regrettable de notre passé ne se répète pas. Երկուշաբթի 24 ապրիլին Օթավայի մեջ սկիզբ առավ մեր իրավունքը մեր ցերկով քայլերթը։ Մասնակցությամբ Թորոնտոյեն, Քեմբրիջեն, Լավալեն, Մոնտրեալեն, Համիլթոնեն, Սենթ Քաթրինզեն եւ այլ վայրերը ժամանած հայրենիներու։ Քայլերթը գազմագերբված էր Կանադայի հայտարարի հանձնախումբին կողմեն։ Նախքան քայլարշավը հոհիտա Կանադայի բադանեգան միության անդամները այցելեցին Օթավայի մեջ Հայաստանի Հանրապետության տեսփանադուն, ուր հանդիպում ունեցան Հայաստանի Հանրապետության արտագաղթ եւ լիազոր տեսփան Անահիտ Հարությունյանի հետ։ Աբա ձաղգեբսակ զեդեղեցին հավերժական Հայաստան հուշարձանին թիմաց։ Քայլարշավը ծայր արավ Կանադայի խորհրդարանին թիմաց, որուն ընթացքին հոյիթա Կանադայի երդասարտական միության, Արմեն Գարո ուսանողական միության, Բադանեգան միության եւ Հոմենտմենի երդասարտներն ու բադանիները իրենց բողոքի ցայնը բարձրացուցին ոչ միայն հայոց ցեղասպանության հարցով Թուրքիո վարած հերկումի եւ ուրացման քաղաքականության թեմ, այլև Թուրքիո մեղսակցությամբ Արցախի մեջ առ այսօր Ադրբեջանի կողմէ կատարվող սատրանքներուն, շրջափակումին եւ վարած հագահայ քաղաքականության թեմ։ Այս
Այս տարի բացառապես Քայլերթը բահմը գանկարավ Ադրբեջանի տեսփանադան թիմած, ուր ցուցարարներու թադաբարդության գանչերով պահանջեցին Ադրբեջանի իշխանություններեն ետ քաշվիլ Արցախյան մեր հողերեն եւ վերջ տալ Արցախի շրջափակման։ Քայլարշավը վերջ կդավ թրքական տեսփանադան թիմած, ուր դեղի ունեցավ ոգեգոճման եւ բանջարդիրության հadouk հայդակիր։ Գազագերբությամբ Կանադայի հայտարարի հանձնախումբին եւ Կանադայի երդասարտական միության կողմէ։ Ցանգաբադին մյուս կողմը սագավաթիվ թուրքեր եւ ազերիներ գազագերբած էին հագացույցմա, հագահայ լոզունգներով, պաստառներով եւ թրքական ու ազերիական տրոշակներով։ Փացման խոսքով հանդես եկան Հոհիտա քեմի անդամ Արմեն Արտին, Չնայած Թուրքիո անմարտկային վայրակություններուն հայ ազգը չի թատրիր եւ գարչած կմնա իր ազգային քաղաքապարախոսության եւ բանջարդիրական խիստ ոգիով իր վրա բարդաթրված այս պայքարին։ Թուրքական տեսփանադան արչեւ մենք միասնապար հավաքված ենք ոչ միայն մեր փողոքին ցույցը կատարելու, այլ ցույց տալու, որ ցախողեցան եւ պիտի շարունակեն ցախողիլ, որովհետեւ Հայաստանը, Արցախը եւ հայ ազգը թեր գաբրի գոյադեվե եւ պիտի մնա մինչեւ վերակրավենք մեր բաբենական հողերը եւ մինչեւ հասնենք մեր սուրբ թադի ավարտին։ Անգլերենով հանդես եկավ քեմի անդամ Մարի Չատալյան, reaffirm our commitment towards bringing justice to the victims of the genocide and end the century-long denial by the Turkish state. Let us continue to honor the memory of our ancestors and build a brighter future for ourselves and generations to come. As Armenian youth, we have a responsibility to preserve our culture, language, and heritage that our ancestors died to protect. Their courage and determination continue to inspire us today as we face our own challenges and struggles. Հոհիտա քեմի Մոնտրեալի Լևոն Շանտ եւ Փեգորաշոտ մասնաճյուղերուն անունով խոսքարավ մասնաճյուղի վարչության անդամ Քամի Ունանյան 108 years later, for 134 days and still counting, while the international community turns a blind eye, our brothers and sisters are amongst the 120,000 Artsakh Armenians who remain in constant fear of attacks. With an extremely limited amount of essential goods, they have become isolated from the rest of the world. Sick people often cannot access and receive medical help. Innocent children are being deprived of their fundamental right to an education. With every passing day, the humanitarian crisis in Artsakh grows more dire. Azerbaijan and Turkey are attempting to ethnically cleanse the indigenous Armenians living in Artsakh. It is nothing short of genocide, and all those who stand by and allow it to happen are complicit. Քեմի գետրոնական վարչության անունով խոսքարավ Շանտ Աֆարյան. Le peuple arménien a survécu, s'est levé, a fondé une république et continue aujourd'hui, après 108 ans, d'exiger la justice auprès de la communauté internationale et surtout du gouvernement turc. Un gouvernement turc qui prétend vouloir s'approcher de l'Arménie, de, entre guillemets, normaliser les relations tout en niant l'histoire et en continuant dans les traces des criminels ottomans en armant le régime totalitaire en Azerbaïdjan. Ce régime qui aujourd'hui tient en otage 120 000 Arméniens autochtones en Artsakh, en bloquant depuis plus de 133 jours le seul passage qui relie l'Artsakh à la République d'Arménie et donc au reste du monde. Խոսքարավ Հոյտա Կանադայի գետրոնական կոմիտեի ներկայացուցիչ Մեհեր Կարակաշյան Ժամանակն է որ գիտակցենք վերջնականապես աշխարհը լուր էր 108 տարի առաջ լուր պիտի մնա այսօր աշխարհը հանդիսադեսի եւ ագանադեսի տերի մեջներ նույնը պիտի լինի այսօր ժամանակն է ուշ ենք արդեն որ գիտակցենք որ մեր ճակատագիրը գարնենք մեր ցերկերու մեջ այնպես ինչպես 3 տարի հետ ցեղասպանության են կարողացանք գդորը Հայաստան բոգել Եվ մինչև այսօր բահել, նույն հատ գամքի ժողովուրդն ենք մենք։
Նույն այդ 5000 հերոսներու 44 օրյա պատերազմի հերոսներու ժողովուրդն ենք մենք։ Մենք մեր ճակատագիրը պիտի առնենք մեր ցերկը եւ ամեն կնով առանց լոզոմկապանության պիտի ասենք աշխարհին ու Թուրքին մենք ցեղասպանության պիտի չընթարգվենք։ Պիտի չլա Ստեփանագերդը նոր Վանմը, նոր Արդահամը, Մուշմը։ Պիտի չլա Երևանը այդ մեկը։ Եվ մենք եթե մնացինք վերջին ցայնը սփյուռքեն, որ այդ մեկը պիտի բարձրացնենք ու աղաղենք, ահավասի կոսենք ադորամը։ Ավարտին խոսք արավ եւ բահբանիչով փագեց հայդակիրը քերաշնոր դեր Վարդան Ծայրակույն Վարդապետ Տաշչյան։ Գազմագերբ լինելու համար, անհուսահատ լալու համար, հույսով լեցվելու համար նախ պետք է մեկնենք մեզ յուրաքանչյուրը մեր անձերեն։ Կնատադենք մենքս մեզ մեր կորձելացևը, կորձելավոճը, գազմագերբվածությունը եւ գամքը, հարադեվ գամքը։ Ապրիլ 24-ը, ինչպես անցյալներն ալ մեզ շատերը հիշեցին, ապրիլ 24-ը պատեհական, ավանդական, մշակույթի վերածված հուշմը չէ։ Այո, ապրիլ 24, այս օրը գուքանք, այս ամիսը գավակվինք, կեղեցիկ խոսքեր գսենք, բանաստեղծություններ գարդասանենք, երգենք եւ անգամ եւս գեցրվինք։ Անիգա ինչպես ալեգոց դարիներ քիրքի մեջ Վասկեն Շուշանյան բիդսե Ռուսեն ցուլում, թուրքեն զուլում։ Բայց այդալ սիրելիներ մենք սորվելով քաղեցինք, որ մենք պետք է վստահենք ոչ մեր աչին, ոչ մեր ծախին։ Մենք պետք է գետրոնանանք միայն ու միայն մեր ուժերուն վրա։ Ով հայ ժողովուրդ, քո միակ բրգությունը քո հավաքական ուժին մեջ է եւ ինչպես ընկեր մեհերը ասավ ինչ որ լան ներքին անհամացայնությունները դարբերությունները դարորին օրինագությունները մենք մեկ նպատակ պետք է ունենանք այդալ միագամ ծևով միախորութ եւ միապերան միապան ծևով աշխատենք եւ մեր հարցը այս երկարամյա դարիներու հարցը լուզենք առանց սկացական դառնալու այլ լալով միշտ արտուն, սկոն, խոսքևեր, կորձող, հայ ժողովուրդի զավակներ։ Հայրենասիրական երկերով հանդես եկավ երգիչ Արարատ Ահարոնյան եւ Հոյթաքեմի Քեմբրիջի Արամ Մանուկյան մասնաճյուղի անդամ Կարլո Ահարոնյան։ Ոչ ոսկի ոչ գազ, հայրենիքներ իր հոգուն սերբազացած, գրիներ հղումնա, կոցեր ու անշեր, սոպրաները չի բատում, բաղում էր իր մեջ, գրիներ հղումնա, կոցեր ու անշեր, սխրանները չի բատում, բաղում էր Իշադագը տիշպանակով, շիրիմը կույսկրիս կապով, այս սամուչ նոր կապորդից, գույգեր ճատից, կբոլացան ուշակով, և ազարանուր, և ազարանուր, և ազարանուր Հայ օգնության միության Լավալի Շուշի մասնաճյուղը կգազմագերբե մայրերու օր եւ համբարձում։ Տեղի կունենա ուրբաթ 12 մայիս երեկոյան ժամը 7-ին Centre Arménien ներս։ Մուտքի քինն է $50։ Դոմսերու համար հեռացանել Անուշ Բողոսչիկյանին 438 998 8354 կամ Քոհար Քարագոզյանին 514 240 6527 TV-ին։
Հինգշաբթի 11 մայիսի երեկոյան ժամը 7-ին Սուրբ Հակոբ ազգային վարժարանեն ներս դեղի միլիոնենա Փարեսիրական ցուցահանդեսը գազագերբությամբ Սուրբ Հակոբ ազգային վարժարանի հիմնադրամին։ Սույն ցուցահանդեսին պիտի ցուցադրվին 7-10-րդ գարքի աշակերտներուն արվեստի գործերը։ Այս մասին պիտի զրուցենք դպրոցի դոնորենուհի Լորի Աբրակյանին, ինչպես նաև հիմնադրամի գայքեչին մասին պիտի զրուցենք Թամար Եղջյանին հետ։ Դարիներուն ընթացքին վարժված էինք ավանդական ճաշկերույթի ցևով ընել այս հանքանագությունը, բայց եւ այնպես ուզեցինք ցույց տալ ժողովրդին մեր աշակերտներուն ցիրքերը եւ գիտեք ինչքան կարեւոր է ստեղծագործությունը աշակերտներու համար եւ մշակել ստեղծագործությունը աշակերտներուն մեջ, ուրեմն որոշեցինք արդեն բոլոր հանքանագությունը ստեղծագործական թեմայով գտնվիրենք այս ոլորտին, ուրեմն որոշեցինք մեր աշակերտներուն ստեղծագործությունները ցույց տալ համայնքին դարիներու ընթացքին բավական աշխատանք կա, որ բահած ենք, որբեսի այս նպատակով ցուցադրենք եւ իրենք ալ ներգալան եւ հբարդորեն բաժնեն իրենց իրագործությունները իրենց ծնողներուն եւ ինչու՞ չէ մեր համայնքի բոլոր անդամներուն հետ։ Ինչ լավ գաղափար։ Լորի, ուրեմն այս տարվա հանքանագությունը ինչի պիտի ծառայի, ինչ են ծրագիրները դպրոցին։ Շատ լավ, ուրեմն ինչպես գիտեք, արդեն դարիներուն ընթացքին կարծեմ շատ խոսած եմ այս թեմայի մասին, որ Գաբրին 21-րդ դարուն ամբեսի շրջանի մեջ, որ մեքենաները շատ անգամ գուքան եւ գփոխարինեն մեր սովորական ասենք կորձերը։ Ուրեմն մի քանի կարողականություններ կան, որոնք անհրաժեշտ են զարգացնել մեր աշակերտներուն մեջ։ Ստեղծագործություն անոնց մեկն է, որտեղ ինչքան ալ մեքենան կարենա ընել, ստեղծագործելը ավելի դժվար է։ Ուրեմն այդպիսի ծրագիրներ հարաճացնել, ուրեմն առաջին հերթին մեր արվեստի դասարանը նախնորոգել, որովհետև այո, աշխատինք դարներուն ընթացքին բահած ենք, բայց պետք է նորանոր, ասենք գարասիներ, սեղաններ, աթոռներ, որ կարենան դարբեր ծևի նաև աշխատանքներ անել, մտածենք որ գարի մեքենա բերել, դարբեր աշխատանքներ։ Անոր գողքին արդեն ունենք ծրագիրը robotics-ի at ոլորտն ալգուզենք քիչ ավելի մշակել, ավելի բզդիկ տարիքի աշակերտներու մոդալ robotics-ը զարգացնել եւ ինչու՞ չէ բարելավել նաեւ equipment-ը որ ունենք, որ ավելի բարձր գարքերում քիչ ավելի ասենք sophisticated գարենան մրցումներու մասնակցել եւ այլն։ Իսկ երրորդ ծրագիրը, որուն անշուշտ միշտ գարիք ունենք, գրթաթոշակի նպաստի համար է, արդեն գիտենք, որ ընտանիքներն այդպիսի շրջանի մեջ կապրինք, որ նյութականը թերևս ավելի դժվար է գարկման ընտանիքներուն համար։ Այս տարի մեր հիմնադրամը գուզե շատ ավելի օգնել մեր ընտանիքներուն եւ այդ պատճառով գոհուսանք, որ մեր համայնքը մեզի նեցուկ կանգնի եւ կարենանք գումարներ ապահովել ամիգա հարաճիգա դարաշրջաններու համար օգտագործելու։ Հոյագա։ Թամար, ուրեմն ինչ որ հասկացա Լորիեն, այս տարի հանքանագային ցերնարգին ցևը փոխած է, շատ հետաքրքրական է։ Փոխված է նաև տրամահավաքի ցևը եւ Սուրբ Հակոբի հիմնադրամը եկած է նոր գաղափարով, եթե գուզեք խոսիլ այդ մասին։ Այո, ուրեմն նայած որ հիմա քանի ասեմ 20 տարին ավելի է որ զանազան հանքանագություններ գնան, ծրագիրներ գնան, ուրեմն աս ամբողջը ամփոփվեցավ նոր գայքեչիմը վրա, ուր մեր բոլոր ծրագիրները, նվիրատուները իրենց պատմությունը, որքան գումարի նստած է ասենք ծրագիրը իր կորձումը, այդ բոլորը ամփոփված է նոր գայքեչիմը վրա։ Ուրեմն գրնակ այցելել, որ մոդեն ծանոթանակ մերին նվիրատուներուն եւ իրենց տարած աշխատանքները դպրոցեն ներս։
Ուրեմն մեր նոր գայքեչին անունը fondation.sh.com է եւ գրնակ այցելել էջին ամենեն վերը աճ կողմը գոճակ մգա սեղմելով ադիգա արցանց նվիրատվության էջին գգապի եւ հոն գրնակ ցանոթանալ ցանազան ծրագիրներում որ գրնակ նվիրատվություններ ունեն ինչպես նաեւ մայիս 11-ի հանկանագության նվիրատվության համար։ Ուրեմն համար երբ մեկը գայքեչին էջը գպանա գրնա ասենք նվիրատվությունը ընել եւ ստացակիրը ստանալ դուրքե զուրց ստացակիր է։ Այո, դուրքե զուրց է եւ երբ որ իրենք արցանցն են on-line են, ամիջապես ստացակիրը վարյանական կստանան եւ նաեւ առավելությունը արցանցի նվիրատվությունը կրնանեն մեկ անգամով կամ ամսական թրուչյամ եւ անոնք որոնք կփապակին անշուշտ կրնան իրենց խոստումը անել եւ մեր հետ կապիլ որ ճշտեն ինչպես վճարումը գուզեն անել եթե կանխիկ կամ չեկի միջոցով ուրեմն զանազան թյուրությունները կան եւ հուսանք որ նոր ցևերով քիչ իրենց կորձնա ճիրանա եւ մասնակցությունը անշուշտ այո ավելի թյուրահաս կլա ամեն մեկ ընտանիքի համար ուրեմն բոլոր անոնք որ պիտի կան մայիս 11-ի ցերնարգին շատ սիրով պիտի ընդունվին անշուշտ եւ պիտի վայելեն աշակերտներուն կորձերը բայց եթե պիտի չկարողանաք ներգալալ գրնակ արցանց ընել ցեր նվիրատվությունը գայքեչին վրա որ Թամարը նշեց Շնորհակալ եմ եւ արիթն օգտվին կսելու նաեւ շնորհակալություն մեր բոլոր նվիրատուներուն, բարերարներուն, որ առանց իրենց դիմունքին որևէ մեգա ծրագիրները չէին հաջողել։ Այո, շատ ճիշտ։ Շնորհակալություն եւ ձեր վարձքը գադար։ Մերսի։ Ուրեմն անհամբեր կսպասենք ցեզի այս ցուցահանդեսին ծանոթանալու երկրորդական աշակերտներու ստեղծագործություններուն։ Հրավիրված եք բոլորդ։ Հոմի Մոնտրեալի սոսե մասնաճյուղը կգազմագերբե Garage Sale 20 եւ 21 մայիս առավոտյան ժամը 9-ին գեսորետ ժամը 4-ի միջև։ Մաքուր կորցածված հագուստներ, դնային ապրանքներ, խաղալիքներ եւ այլ գաղիչներ։ Ոչ գահ գարասի։ Հավաքելու օրերն են մայիս 17, 18 եւ 19, առավոտյան ժամը 9-ին գեսորետ 3 եւ երեկոյան ժամը 7-ին 9։ Հոմենետ մենգամ Հայկ Մարգարյան մարզարանին մեջ։ Վարչությունը նաև գարի կունի ստացված ապրանքները դասավորելու եւ ապա վաճառելու աշխատանքին համար։ Հետաքրքրվողները կգրնան կապվել Քրիստին Մարգարյանին 514 241 7036 TV-ին։ Tekeyan Cultural Association of the United States and Canada presents Vem Ensemble. Music by Gomidas, Khachadurian, Mansourian, Khosrovi Tucht, Mirzoyan, Shostakovich, and Schubert. Tickets at $20. Reserve your ticket by phone 514-747-6680 or online at tekeyanmontreal.ca/donate. The event is co-presented by the UCLA Herb Alpert School of Music's Armenian Music Program. Հայ օգնության միության Կանադայի շրջանային վարչության Չավախք հիմնադրամի հանձնախումբը մայիս ամիսը հռչակած է Չավախքի ամիս։ Հավելյալ դեղեցություններ ստանալու համար թիմեցինք Հայ օգնության միության Կանադայի շրջանային վարչության ադենաբեդուհի ընկերուհի Լուսին Փալանջյանին։ Բարև ընկերուհի Լուսին, ինչպե՞ս եք։ Բարև ցույց ինչպե՞ս եք։ Շատ լավ, ընկերուհի Լուսին դակավին շատ ժամանակ չանցավ։ Մենք Սուրիահայության օժանդակության մասին ալ հարցազրույց ունենք, սակայն այս ամիս գարկը Չավախքին է, մայիս ամիսը հռչակած է Չավախքի ամիս։ Նախ ինչու։ Իրականության մեջ ընկերուհի համար մենք ուզեինք, որ փետրվար ամիսը լար այդ մեկը, բայց որովհետև բադահեցավ չարաղետ թեփքը Սուրիո մեջ երկրաշարժը, մենք ստիպվեցանք Չավախքի տրամավակի աշխատանքը գասեցնել, հետաձգել այս ամսվան։ Ուրեմն երկու ամիս, մարտ եւ ապրիլ ամիսներուն Սուրիայության տրամավակը կատարեցինք եւ երբ որ աշխատանքը իր ավարտին հասավ, լծվեցանք այս երկրորդ աշխատանքին։
Բնավ շունչ արած ճունիկ այսինքն։ Այդպես է հոմը եւ հոմուհին, այդպես է մեր կյանքը։ Այո, Իսկ ինչու համար կարևոր է Չավախքի օժանդակությունը։ Ինչու համար Չավախկայը հայկական է ճիշտ է, բայց Չավախկայությունը բավական հարցեր ունի եւ լուրջ հարցեր ունի։ Ըլլա ադիգա անգերային, ըլլա դնդեսական, ըլլա գրթական, տեսակ հարցեր ունի եւ որովհետեւ մնացած է Վրաստանի այն շրջանը, որ շատ բեդության կողմի ասենք օգնություններ եւ այլն չստանար, ժողովուրդը շատ աղքատ է։ Հայությունը իսկապես նյութական տնտեսական ասենք բավական ցած մագարտակ ունի եւ օժանդակության գարոդ է։ Այդ պատճառով եւ անկորձություն կա երդասարտությունը ուրիշ տեղ աշխատանք կփնտրե, գծկե գեհրանա եւ վերջին 20 տարվա մեջ, եթե չի սխալիմ, 150,000-ը ավելի հայ ցկած է։ Չավախկահայերուն թիվը բացած է 250,000-ին իջած է իմասից էզի քիչ առաջ 120,000 ասիգա լավատեսորեն գրնան գսել բայց դակավին բնակչության 90 առ 100-ը հայերեգը պաղգանա երկրորդ մասը հոմի երբ սկսավ իրեն ասենք օգտագործանալ Չավախկահայության 2001 թվականին սկսյալ 2001 թվականին սկսյալ լա բժշկական լա գրթական լա անգերային գարիկներ ուներ ժողովուրդը Ուրեմն 2004-ին հիմնվեցավ Չավախքի մասնաճյուղը եւ մեկը դարձավ երկու Ուրեմն ժողովուրդ ծրագիրներ մշակվեցավ գրթական վարչության ջամփով եւ բոլոր շրջաններն այդ ծրագիրներուն սկսան իրենց մասնակցությունը բերել Ներկայիս մենք ունենք օրինակի համար գրթաթոշակի ծրագիրը մրցանակ կդրվի այն ուսանողին որ բացառիկ արդյունքներ ցեր կցկե ունենք 3 երիտասարդական գետրոններ գառուցված են շինված են դարբեր քաղաքներում մեջ որ ասենք բադանիները կհաջախեն հայրուրավոր բադանիներ եւ գան գարիկը այնքան մեծ է նոր երիտասարդական գետրոններ ալ պետք է բացվին հոմը ուրեմն գոհովանավոր է այդ գետրոնները ախալկալակի մեջ հիմնվեցավ Թումոյի գետրոնը որ նաեւ հոմը համացանությունը գնքեց բադասխանադուներուն հետ որովհետեւ գարինի լա կորձակցությունը սկսել ուրեմն այս տրամավակը նպատակ ունի որ հայ բադանիներուն եւ հայ երիտասարդներուն դա ասենք ասկային տասերագություն, նորարարական գիտություն, դարբեր ծրագիրներ, լադիգա լեզու, լա մշակույթ, լա բար եւ ամեն ինչ որ այստեղի ասենք մեր երիտասարդները ունին հոս եւ իրենց համար ադիգա շատ սովորական է բնական է ամեն մարդ իր դուն ունի լապտոպ, ունի կոմպյուտեր եւ այլն այդտեղ ատմեգը անշուշտ շատ դժվար է ուրեմն հայրավոր բադանիներ երիտասարդներ արիտ ունին այդ կետրոնները երթալու օգտվելու Հիմա այդ կետրոնները նորոգության պետք ունին եւ ինչ որ շենքեր կան նորոգության գարիք ունին կամ մեծնելու գարիք ունին նույնիսկ աբակային նոր կետրոններ շինելու նպատակը կա որովհետեւ գտեսնենք կորանոր օգուտը եւ հոմը ամեն ինչով գուզե որ օգտակար դառնալ այս կարևոր կորձին ուրեմն սիրելներ մեկ խոսքով հոմը չանք կտապե որ ամեն ինչով օգնե որ հայ երիտասարդը իր աբական դեսնե Չավախքի մեջ հոմնա եւ չքախտե դանոր համար պետք է որ աճակցեն իրենց Այո, խոսելով աճակցելու մասին, ուրեմն ընկերուի Լուսին ինչ կսպասենք մեր կանադահայութենեն Այս շրջանին ուրեմն մեր սպասումը մոտավորապես 30,000 ամերիկյան դոլար է, որտեղ ամերիկյան դոլարով պիտի գրգեն կենտրոնական վարչության, մոտավորապես մեր գումարով 50,000 կանադական դոլար։ Ընկերուի Լուսին ուրեմն ինչ են ծևերը նվիրատվության։ Ուրեմն ունենք 4 ծևեր։ Առաջինը, որ մեկը գրնա գանխիկ վճարել մեզի, ինչպես որ անցյալին գլար, Երկրորդ ծևը մեզի գրնա վճարակիրը չեք մկրել ARS Foundation անունով եւ դա պետք է նշել որ այդ to Չավախ Երրորդը մեկը գրնա անել մեր e-transfer-ով գրնա անել մեր հասցեին, եջնամագի email-ի հասցեին Չորրորդ եւ վերջին ծևը ARS Canada-ի website-ը գրնա երթալ մեր website-ին վրա գոճակ մագա donate գրված է այդ գոճակը եթե սեղմ է իրեն գտանի անշուշտ դվյալները արձանագրելու բաժինը ուր ամեն ինչ կրնա գրել եւ անշուշտ ընդրել այդ to Չավախ բաժինը եւ գադարել իր նվիրատվությունը Շատ շնորհակալ ենք ընկերուի Լուսին եւ վստահ ենք որ Կանադայի հայ համայնքը ամենուրեք պիտի ընթարաճե հայօգնության միության գոչին որովհետև այս 3 հայկական կետրոններու պաշտպանելը, պահպանելը մեծ պարտականություն է բոլորիս համար եւ որովհետև Չավախքի երիտասարդական կետրոններուն զորակցիլը նաեւ ասկային անհետաձգելի պարտականություն է։ Շնորհակալություն անգամ եւս։